Ողջույն, այսօր տնական համեղ պիցայի խմոր և պիցա ենք պատրաստելու։ Ամենապարզ բաղադրատոմսը կառաջարկեմ, որը հենց վաղն էլ կարող եք փորձարկել և վայելել։ 550 գրամ ալյուրը մաղենք տարայի մեջ, այս չափաբաժինը 1 մեծ պիցայի հաշվարկով է։ 2 ճաշի գտալ խմորից լցնենք, որի որակը շատ կարևոր է, այն պետք է մարած չլինի, ժամկետ անց կամ անորակ։ Լցնում ենք փոշի բաղադրիչ ալյուրի հետ և խառնում։ 5 ճաշի գտալ բուսայուղ կավելացնենք, գոլ ջուր, մոտ 400 մլլ պետք է օգտագործենք, քիչ-քիչ կավելացնենք խառնելու ընթացքում։ Եվ սկսենք խառնել։ Դեռ աղ չենք լցնելու, չենք շտապի, կլցնենք վերջում, որպեսզի դրոժը հասցնի բացվել։ Սա դասական պիցայի խմոր է։ Երբեմն ավելացում են այս խմորին ձու կամ ջուրը փոխարինում կաթով, առավել համեղ խմոր ստանալու համար, բայց ես շատ չեմ շեղվի դասական տարբերակից և ամենապարզ և արագ ձևը կներկայացնեմ։ Հունցում ենք խմորը, հենց սկսում է հավաքվել, այդ ժամանակ նոր ավելացնում ենք 1 թեյ գդալ աղ։ Խմորը շատ արագ հավաքվեց, բուսայուղով պատենք տարան, որպեսզի փքվելուց չկպնի պատերին խմորը և դնենք մի կես ժամով հանգստանալու։ Իսկ կերակրի թաղանթով պատում ենք նրա համար, որպեսզի խմորը կեղև չկապի։ Պիցայի հայրենիքը համարվում է իտալական Նեապոլ քաղաքը։ Իսկական դասական պիցան ենթադրում է խմոր, տոմատային մածուկ և մացարելա պանիր։ Եթե մացարելա պանիրը փորձեք փոխարինել այլ պանրի տեսակով, դա արդեն պիցա չի դառնա։ Ես Գալբանի ֆիրմայի մացարելա պանիրներն եմ վերցրել այսօր, այս տուփի մեջ արդեն մանրացված 20 գնդիկներ են, 150 գրամ մաքուր քաշով, որոնք տուփերով աղաջրի մեջ են պահվում հենց, որի շնորհիվ ամբողջությամբ պահպանվում է պանրին բնորոշ համն ու որակը։ Իսկ այս մյուս տարբերակում Գալբանի ֆիրմայի մացարելան առավել խոշոր կտոր է 125 գրամ քաշով։ Իսկ ինչու եմ Գալբանին նախընտրել, քանի որ տեղյակ եմ, որ Իտալիայում այն առաջատար բրենդ է։ Ջրկամենք աղաջուրը պանրի, այս քանը 1 պիցայի համար բավարար չափով չափաբաժին է։ Պիցային թելային ձգվող որակը ապահովում է միայն ու միայն իսկական մացարելա պանիրը։ Ջրկամենք աղաջուրը, անցնենք արդեն մյուս բաղադրիչներին։ Սունգ, թթուվարունգ, լոլիկ, ձիթապտուղ, պանիր, երշիկ, այն ամենը, ինչ ունենք սառնանում, կհավաքենք իրար գլուխ։ Ի դեպ, իտալական պիցայի վրա 3 գույնը խորհրդանշում է Իտալիայի դրոշը։ Պանիրը դա սպիտակն է, լոլիկը կամ տոմատո մածուկը կարմիրն է ապավում, իսկ կանաչ գույնի համար մեջտեղում կանաչ ռեհանով են զարդարում իտալական պիցան։ Թացան պատրաստենք, 1 ճաշի գդալ տոմատի մածուկը լցնենք ափսեի մեջ, վրան ավելացնենք կամ բուսայուղ 2 գդալ կամ մայոնեզ, աղ և պղպեղ կանենք, խառնենք, դնենք կողքի։ Բուսայուղով պատում ենք ջրոցի տապակը, խմորը հենց այսպես շուռենք տալիս տապակի վրա, կարելի է նաև հաժանել այս խմորը 2 մասի գրտնակելով շատ բարակ խմոր ստանալ, բայց որպես սի տան անդամները կշտանան, հագենան, ապա այս տարբերակին ենք դիմում։ Վրան պետք է քսենք մեր տոմատային մածուկը և արդեն շարենք բոլոր նախապատրաստած բաղադրիչները։ Իսկ մինչ այդ միացեք իմ ալիքին բաժանորդագրվելով, նաև մեզ գտեք այլ հարթակներում, Ինստագրամում և Facebook-ում, այնտեղ առավել հաճախ ենք մենք հանդիպում։ 180 աստիճանում 10-ից 15 րոպե կեփեք։ Կհանենք, կհիանանք մեր տնական համեղ պիցայի տեսքով և բույրով, իսկ կտրելուց հետո նաև համով։ Դե ինչ, բարի ախորժակ։